Արտակարգ իրավիճակների նախարարությունը զգուշացնում է։ Կապի և տրանսպորտի նախարարությունը տեղեկացնում է։ 32-ը ներկայացնում է։ Նիվիակը ծակվել է ժամը 10-ն, 1100 տոկա, բայց ծրող չկա։ Նիվի համարը, պետական համարը, Նիվեն իմ համարը, ծմերվա համարը։ Նիվիակը ծակվել է, ակը թողել է, 1100 տոկա, բայց ծրող չկա։ Զանգեմ բաժանողը ստացովել լիգա, բայց կարող է մոտը փող չկա։ Զանգեմ բաժանողը ստացովել լիգա, բայց կարող է ջեբը փող չկա։ Զանգեմ բաժանողը ստացովել լիգա, գոլա վերդերանը ռատարա։ Ուշադրություն, Հայաստանի Հանրապետության տարածքում 3 սպասվում է առաջձով։ Այդքան էլ կընտրեցինք վարորդներին փոխել անբադողերը։ Տեղեկացնենք, որ ձնաբքի պատճառով փակ են Տավուշի մարզի Բարեկամովան, Ճուջևան, Վաղանիսպ, Կով և Նիժնի Նովգորոդ տանող ճանապարհները։ Փակ են նաև Հանրապետության բոլոր ճանշինների պետերի Facebook-ի պրոֆիլները։ Շամշանը գնկարի ու գնացելա, բաժանողը շամփեքի լրվել ու մնացելա։ Թարսը վախտը գիտի ուշանում ակնությունը, վախտը մարդ չգիտի նեղն ախպերությունը։ Շամշանը նկարներն արդեն սայտում գցելա, բաժանողը շամփեքի սարե ու կարացելա։ Միվիակները քիչ գլորվել ու գնացելա, քենս ռոպենակ զանգում է բազերը գցելա։ Հենա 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 ոնց որ մտնում ամի ոստիկանի մեքենա, հենա հենա եկած մեր փրկություն աշուտերի դեմը կանգնեցա։ Էնի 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 իրադադինա ինչպես մեսեդեսին հասնինա։ Ձրտարիքի տարածման պատճառով վաղը ժամը 12:00-ից մինչև 15:00 փակ կլինեն Տիգրան Մեծի, Թումանյան, Աբովյան, Բաղրամյան փողոցները։ Նիվիս գազը պրծելա, բենզինը սարելա, ագլը չկել, մոտի տեղ ազդա չկա։ Բացակապոտը տոթա, մատորը գորում է, օդը հարկավոր կարբյուրատորը, վատակալո տեքի հոտա։ Էս սարերի մեջ էլ ախր անտենա չկա, անտենա էլ ներակումրատորը չկա։ Ութը արդեն են դնում է, ճամպը կսարում է, ոչ մի ավտո չկա, վերջի հույսը իմ մարում է։ Հելի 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 մի քիչ տեղ բերդի, հեր կարող է խոդի ինգնի։ Էլմի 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 համոզի ես ծրտին ատոյի չեմ էլի, դեմի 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 բաճակնից մի հիսուն կծի ու տակածի։ Դու լավ տղա ես, կոքի շատ ծավտոն մենակ մի վայա, Նիվիս լավ մենակ մի վայա, Նիվ էլ լավ տղում մաշնա է, հոսիրած խմիշկ Նիվին հարմարան մենակ մի վայա, թապ թազա ասկոյա, թույնա համարյակ թոթայա, անցնումա դարուքոց, պամ մուր ու թարաքոց, կամֆորտ ու պավարոտ, ռոպեն հազար ավարոտ, հետա պատ չկա նի վակա, թետա մատ չկա նի վակա, կաչկա մեջ մի վակա, նի վակա մեջ մի վակա։ Երկու ժամից հետո էլ արդեն ամանորա, ոկորի մատունգա պարզվումա բախտավորա։ Չհանձամնես! Մեր պապիս գայս են հրավորն ապլանդյայից, մի փոքր ուշանում եմ, սարած են ճանապարհները։ Ունենք սարես սատկես, որ ես իմանամ, անասում! Նոր տարի իածն մեր պապի ցանկություն կատարի, շատ բան չեմ ուզում ևակու հատրվեք ալարի։ Ոսես բանի հերը հունը մուտի է, մունդի անտոն բատ չկերայի, հիմա բուդը չուտը կուտե իմ բաչ է, մարդը սեկի շերը կսարի, մենակ մենակ մենու մեն մենակ իմ հեկ, կարասեք բա կարապատայի տայի։ Միվեն համարը, ծմերվա համարը, Նիվի համարը, պետական համարը, Նիվեն իմ համարը, ծմերվա համարը, Նիվեքի համարը, ֆինցար համարը, կարմիր լույսի տակ ասնելու, ճռսնելու համարը, կարմիր գծի վրա կանգնելու, փոքր տալու համարը, սիգնալ տալու համարը, շուտ տալու համարը, շամշանը վետո կազմելու, պես անդար մարը, կարմիր լույսի տակ ասնելու, ճռսնելու համարը, կարմիր գծի վրա կանգնելու, փոքր տալու համարը, մարդը զննելու համարը, ծիծ տալու համարը, սարու ժորերի համարը, յուղապետի համարը, ագլը չկհզրը չմը, ինչ ոչ չփճերը սրտը Agle chete zavachim yunish vach pajar sarvatar sarupakiye vafa Agle chete zavachim yunish vach pajar sarvatar sarupakiye vafa Շորերս հակել եմ, դորջարնիվ ես գարաժից անել եմ, թատուլ հայկո մագս կոգել եմ, եկել եմ ձեր տան դիմաց կանգնել եմ, վեցուտ մեծուտ շորերս հակել եմ, դորջարնիվ ես գարաժից անել եմ, թատուլ հայկո մագս կոգել եմ,
եկել եմ ձեր տան դիմաց կանգնել եմ Աներ ուզոն կաջ ինձ վրախոտ տեպեք Ինձանից յանից մի տարեք պահեք Թողեք դուրս գա պատվալից Խոսք եմ տվել կպախցեն եմ յարից Աներ ուզոն կաջ ինձ վրախոտ տեպեք Ինձանից յանից մի տարեք պահեք Թողեք դուրս գա մեծուտ շորերս հակել եմ դորջարնի վես գարաժի ցանել եմ թատուլ հայկո մագս կոգել եմ եկել եմ ձեր տան դիմաց կանգնել եմ վեծուտ մեծուտ շորերս հակել եմ դորջարնի վես գարաժի ցանել եմ թատուլ հայկո մագս կոգել եմ եկել եմ ձեր տան դիմաց կանգնել եմ Աներ ուզոն կաջ ինձ վրախոտ տեպեք Ինձանից յանից մի տարեք պահեք Թողեք դուրս գա պատվալից Խոսք եմ տվել կպախցեն եմ յարից Աներ ուզոն կաջ ինձ վրախոտ տեպեք Ինձանից յանից մի տարեք պահեք Թողեք դուրս գա պատվալից Խոսք եմ տվել կպախցեն եմ յարից Ես կրքից լցել եմ Հյուգո Բոս դուխի վերես ես ցանել եմ Ոսկեր ջրած ցեպս կրծել եմ Եկել եմ ձեր տան դիմաց կանգնել եմ Աներ ուզոն կաջ ինձ վրախոտ տեպեք Ինձանից յարից մի տարեք պահեք Թողեք դուրս գա պատվալից Խոսք եմ տվել կպախսել եմ յարից Աներ ուզոն կաջ ինձ վրախոտ տեպեք Ինձանից յարից մի տարեք պահեք Թողեք դուրս գա պատվալից Խոսք եմ տվել կպախցեն եմ յարից Ներս ես հակել եմ Նալչեքը կրունտներից խրպել եմ Աչի ձախից բենց ինչ արել եմ Եկել եմ ձեր տան դիմաց կանգնել եմ Սուրքիտ կոշիտ ներս ես հակել եմ Նալչեքը կրունտներից խրպել եմ Աչի ձախից բենց ինչ արել եմ Եկել եմ ձեր տան դիմաց կանգնել եմ Աներ ուզոն կաջ ինձ վրախոտ տեպեք Ինձանից յարից մի տարեք պահեք Թողեք դուրս գա պատվալից Խոսք եմ տվել կպախցեն եմ յարից Աներ ուզոն կաջ ինձ վրախոտ տեպեք Ինձանից յարից մի տարեք պահեք Թողեք դուրս գա պատվալից Խոսք եմ տվել կպախցեն եմ յարից